Ողջույն 24 News-ի եթերում Մարդիկ Արցախից հաղորդաշարն է, շարունակում ենք ներկայացնել Արցախյան իրական պատմությունները շրջափակման, պատերազմի ու գաղթի մասին։ Այսօր արցախցի դերասանուհի եւ Արցախի այաների համույթի անդամ Ռուզան Գասպարյանի հետ եմ զրուցելու։ Բարև ձեզ։ Բարև Մարիանա ջան։ Միանգամից դրական տրամադրություն է փոխանցվում ձեզանա, պիտի նշին վեր Արցախի այն կանանցիցը, ու վեր միշտ շպիտավա, միշտ բարբառը պահպանում է, խոսում է, ասմունքում է, պատմում է մեր արցախյան բարբառը։ Ու դրան մուքալամ անդրադառնալու բնականաբար, բայց այդ ձեր ժպտուն հայացքի խորքում շատ սինրբությամբ թախիծոնիկ պահած երևի տալ կյամա մեր անցած ճանապարհից գուցե։ Իհարկե Մարիանա ջան, վեր ասմա ջանս քեզ մատախ, վերը ասի, վերը թողի, դերդերս հյուր պատմիմ։ Իհարկե բոլոր արցախցիներս էլ ցավոնինք։ Ես էլ յուրենց եմ միննում։ Ես թե ցավոք սրտի ասեմ, թե բարեբախտաբար ասեմ, ես բլոկադին մասնակցացում։ Ես դեկտեմբերի 10-ին Ստեփանակերտատուսում եկալ, մինչև դուրս գալն էլ նոյեմբերի 23-ից մինչև նոյեմբերի վերջը մենք Մոսկվայում հյուրախաղերի ինքլա երկնքից 3 խնձոր ընկավ ներկայացումը քեցած ընկլա Մոսկվա հյուրախաղերի մի շաբաթով լեփլեցուն դահլիճավ եւ ոզմարիտից օգտում շնորհակալություն հայտնիմ Տիկին Կարինե Քոչարյանին վերմունք ամենտեղ էլ լեփլեցուն դահլիճներով ելույթ ունեցա եւ մեր բարբառը ամբողջ աշխարհն տեսա։ Ես դեկտեմբերի 10-ին դուսում եկա թորնիկս պիտի ծնվեր եւ թորնիկս ծնվալա 12-ին, դեկտեմբերի 12-ին։ Միտեղ ազանգն տան վեր թորնիկա ծնվա, ես տաննում լալ, պիտի գորս քաղաքում։ Քաղաքից էլ զանգման վեր ճանապարհնեն ապակվա։ Վեր ասма ուրախությունն ու լացը գյուդում չս լացինիս տխրվիս, ինչանիս, թե ժպտաս, թե ուրխանաս։ Վերջը դիել ես ասիմել վեր դիմում կերա վեր մի 15 օր թորնիկես պահելով էլի եւ մեր տնորենն էլ որը շատ բարի մարդ էր ասեց միայն թե շուտ կես ներկայացումը բեմադրելու Քաջիկ Հարությունյանը մեր ժողովրդական եւ դու էլ պիտի մասնակցես դերոնից քեզ այդտեղ ես գիտալիս եմ լավ է ինչ դերա ինչա դիել ինձ է պայնա մնացա երազանքա մնացա այդ դերը վերջը ես ճիշտ 15 օրից հետո եկալ եմ Երևան անընդհատ ամուսինս էլ վեր պիտի ինձ ճանապարհեր ինքը ետեռնար քաղաքը ինքն էլ մնացա քաղաքում հա դիել անընդհատ կրասնի կարմիր խաչինեք դիմա հետո այն ճանապարհը վեր պիտի մի օր զանգընտվա վեր եկ ճնշումս բարձրալա թե մտածմունքից այն վեր ոստիկաններն մահացա վեր պիտի այդ ճանապարհը քինայի շատ փիս ասան չեմ կարել չունկյամ վերջը դիել էլ գրեցաչում քինիմ շտեղ էլ դիմալը մասալն ձեզանից ավելի կարևոր կան վեր ծնողներ մնացալստը երեխաները փոքրն պիտի իրար հասնին դե ես էլ տղաներս էլ երկուսն էլ բանակում ծառայում են թորներս էլ դե յոլային քեցալի մի խոսքով Զրույցը սկսել եք շրջափակումից եւ կարծես թե ձեզ մեղավոր եք զգում որ չեք եղել շրջափակման ընթացքում Արցախում բայց մինչեւ այդ ապրել ու արարել եք ստեղծագործել եք Արցախում եւ կապ չունի եղել ենք այնտեղ շրջափակման ընթացքում թե ոչ բոլորս էլ արցախցի ենք եւ բոլորս էլ նույն ցավով ենք տարապում հիմա դուք տեսել եք նաեւ 90-ականների պատերազմը եւ տեսել եք նաեւ 44 օրյա պատերազմը նա խոսենք 90-ականներից այն ժամանակ կարծես մի քիչ ավելի ուրիշ էր ամեն ինչ մարդիկ պատրաստ էին թեկուզ նկուղներում երեխա ունենալ, ծննդաբերել եւ այլն, իսկ շրջափակումը այս դեպքում մի քիչ կոտրել է մեզ, ավելի շատ է կոտրել։ Այն ժամանակ ինֆորմացիայի պակաս կար երևի դրանից, թե ինչպիսին էին 90-ականները։ Ճիշտն ասած շարժման տարիներին երեխաներս փոքր էին 85 թվական տղաս էր Սամվելը աղջիկս 88 թիվը հենց շարժման տարիներին ծնվա ապրիլի 7-ին
բայց ես մուկ իմ վախտեն զգացա չնք վեր մուկ մինակնք հույսա իլա հավատա իլա մուկ հաղթանակած ընկլալ այն վախտը եւ ես վեր ինձ երկու երեխա էլա ես ինձ վատում լա զգալիս ասում այնքան մենք զոհերք ունեցա այնքան բեն երկու երեխան շատ քիչ է վերջին 90 թվականին աղջիկս ծնվեց Հետ 90-ականների ամենաթեժ պահին։ հետո ինձ հարևանին զարմացալ են Ռուզան այդ հունցուս ռիսկ անում այս տարիներին դու խոխապիրիս վերջ հալամին փոքր բենել վեր շուշվից վեր գրադավ բենավ թխելիսն լան հարևանին կամն Ռուզան քշան մկ падվալը այս աղջկանս բերում անում վեր շուչիտ վերցնի քինակ Այդ երկուսը յորոմոնում բերուր են մորանում ու մեծ մամենտում ենքան շաղված բենում հասմն բերուրը թորա ետում տրնում նորից յորոնում բայց այն վխտեն կաբուտու են չի իլալ ես մին կռվը ուրիշ է իլալ եւ 90 թվից հետովել 96 թվին քանի վեր ամուսնուսի եղբայրը պատերազմում զոհվալա Անդրանիկը վերասմա քաջի մահով ահագին զինվորների ինքը փրկալա բայց յուրան փրկող չիլա հասան գայա գյուղում եւ մուկ մտադիր քլա վիր մի տղա ունենանք անուննել Անդրանիկ դինիկ տիել իլալա եւ մարդիկ զարմացալ են ասում արիս Ռուզան այդ դու քունցում գիտացա վեր տղայա ինակա եւ այդ տղաս Անդրանիկը 44 օրյա պատերազմում վիրավորվում է ծանր վիրավորվում է մուկստեղ շերցիրեք եկեղեցիներում աղոթքը կանամ եւ հրաշքով փրկվում է այստեղ մուրացանում 3 անգամ վիրահատում են վերջը Փաստորեն Անդրանիկը, ով կրում էր հերոսի անունը, արդարացրեց նաև իր անվան պատիվը։ Միշտ վեր դպրոցից կամար առաջի դասարանը գովասանագիր ասացա տերալում ստի սիրվանդեն ասամ տա մինչև 10 պիտի տիինի ինքը վեր մղակը պենումար ես փաշայի ասում ինքը ծնված օրից ես ռետկի իմ ասա Անդրանիկ միշտ Անդրանիկ փաշայի մլասելիս իրան Ինչը փոխեց ձեր կյանքում 44 օրյա պատերազմը նշեցիք որ ձեր որդին էլ վիրավորվեց եւ հրաշքով փրկվեց սկսեցիք գնահատել կյանքը Ու լրիվ փոխվել ենք 20 թվից հետո ես կյանքին գիտեմ չում չէի կշտանում իմ տնից, իմ այգուց, շուտ գնալիս էի աշխատանքի, շուտ գալիս, որ մտնեմ այգին, կաբուտում մի պեն ինձ ասալա վեր, պիտի վերջիլի կշտանում չմ էդ հողից ես, անընդհատ օզում եմ թորներիս հետ, ինքան վիդեոներ բեն օնիմ, ինքան օզալում վեր, ամեն Ստեփանակերտ ամրանը, այդ մոշի ժամանակը բենը վեր կամար, կենա մի անտարնին, հարևաններ ապենամ, վեշտա օզում եմ մոշ կաղիմ, այլ օզում էի իմ հայրենիքիս, ամեն մի ծառի տակ, ամեն մի բենի, ծառի վրայել եմ բարձրացել, ասմունքել, չէի կշտանում, կաբուտում մի բեն, վերասում սրտըտ գյուդում է, իսկականից վեր սրտըտ գյուդում է, բայց իսկականից վեր հրաշքն է լինում է, աստված միշտ էլ հրաշքն է գործում է, կոնկրետ ինձ հետ է ճիշտ է, դժվարություններ էստեղ, շատ դժվարություններ եք, դե պատկերացրու դու գիտես վեր թորներդ դսոված են, խուխենք են սոված են, բայց ստեղ ամխանութն են լիքը և դու կարում չս ձերուքդ մի պեն չկան վեր դու հսցնիս ուրան մի պեն, հունց կինի շատ դիժերալալ Ինչպես տեղահանվեց ձեր ընտանիքը, նշեցիք, որ թորները, ընտանիքի մյուս անդամները Արցախում էին, կարողացան ինչ-որ մի բան իրենց հետ բերել, ինչպիսին էր նրանց համար, նաև ձեր տղայի համար էր երևի դժվար, որովհետև վախ կար, որ տղաները, ովքեր մասնակցել են պատերազմներին, պիտի մնան հակարիի անցակետում։ Իհարկե շատ քլավ խելիս վեր կարող է մի պենինի շենքը համարյա դատարկվալա, բայց տղաս պիտի մեքենա գտներ վեր գոնել հա թորներիս պիրար վերջին օրը, վերջին ավտոբուսը հոկտեմբերի, սեպտեմբերի ամսի վերջինն լի երևի վետուսին եկա, յուրակ այդ ավտոբուսավն են եկալ և 25-ին էլ Մարիանա ջան թե հինչ օրում ընկլամուկ այդ բենզինի պահեստի, այդ պայթունի ժամանակ Ես ինտերնետում լսալ եմ վեր բենզինն տամ այդ ինչ տեղը զանգել են վեր կինան յորոնին և հետո լսա վեր Անդրանիկն էլ ալանդեղ
Վերջը շատ ինձ ասում եմ մին ահա որ ցավնք ապրա մին ահա որ ցավ եւ այդտեղից էլ ինքը հրաշքավ փրկվա երևի ինքը այդ սպորտա որ զբաղվելիս էլա այդ բենավը հրաշքավ փրկվալա Կարևորը այսօր նա ձեր կողքին է։ Մնացած ամեն բան հաղթահարելի է եւ մնացած ամեն բան, ամեն խնդիր լուծելի է դառնում, երբ որ զավակները ձեր կողքին են լինում։ բայց էլի հույսավենք ես միշտ մտածում եմ ինձ թվում է բոլոր արցախցիներն էլ վեր իրուգնու մտնում են տեղը վեր քոնինին մտածում եմ վեր ես վեր գլուխսն եմ բերցին հենում մեր տանը դիսում կամ հենում բստադումս դիս գալիս կարալյոկի քաղալım կարալյոկը պերապադագոլնիկի շարալող ասալım դե կհսնե ինչին գիտում լիհիբում գալու ես կաբուտու սրտս դեմի պեն զգացալա Նշեցիք, որ շրջափակման ընթացքում մի քանի անգամ դիմել եք եւ չեք կարողացել վերադառնալ Արցախ։ Գիտեմ նաեւ, որ այդ առիթով ասմունք ունեք նախապատրաստած։ Գուցե հիմա մենք ունկնդրենք, հետո շարունակենք մեր զրույցը։ Այդ ասիմ շրջափակման ժամանակ ամուսինս բանասերտությունա գիրա, կարդալım շատ դուրսա եկա եւ կարող եմ ասմունքի Քինջու բուճախ սախ կապալն ամեն տեղա մսխափելն Պակյարուն քու հունցա եկալ վերտոն գալի հղես կապա իմ տոն գալի հղես կապա մնացալım հռե քարեն աշկս տանış ճանապարհեն Էդ հիբանցա թորք նազրահել վերից թողեց ճանապարհեն աշխարհքն հալակոնիլացա ու դիժերթա էլ զուրտնանա մեր մեջ պիտի ուշք թենանք ուժավ պիտի հղես պենանք իմ տոն քինալի հղես պենանք Ինչ եք կարծում, կբացվի մեր տուն գնալու ճանապարհը։ Եթե ինձ նման հավատողներ, երազողներ շատ ինին ինձ հույս ունիմ Գուցե մի քիչ ուշացումա, բայց հույս ունիմ, դեր ես իմ տանս, ես իմ վեր հրաժեշտ չեմ տվալ իմ տանս, ես գիտեմ, թե իմ մղակս քինանին պենան, գուլիչին են ջբումը սա։ Ինչ եք բերալ ձեզն այդ Արցախը։ Վայ, Մարիաննա, ես գիրքը տանան դուս գալիս մենգի երկալ է, վեր մնսնգա, վեր քաղաքան դուս գալիս, ես ես գիրքնում երկալա։ Էդ էլ միամ ես առաջ քաղաքում Ամուսինս եկավ թե զանգել են վերջը այս գիրքը հենա գիրքի մեջին տուկաս թե ինձ հովա գնահատա տիել անակնկալա իլա բայց շնորհակալ եմ վեր այս գիրքնա այս այայի շորերով այայի այս շուշիում այս նկարը միստիկ երկիր առանվա վերագրական այդ ֆիլմը վեր մեծ բանով ցույց են տվել մի անգամ են ցույց տվել պալիտումներ հա Ես գիրքնում երկալալ ամուսինս էլ Մարտակերտի շրջանի Արցախի Մարտակերտի շրջանի անվանի գործիչների գիրքը իրարից անկախ մարդամի գիրք երկալա դուս եկա էտը մի երկալա ուրիշ բեն չունի երկալա ես էստի վերջերս էլ ես մի ընկերուհի ունեմ զանգեց թե նկարդ էս ինչ գրքում կա հա ասում տեսնանք այդ հուվարներ, էլի ինձ գնահատալա, երևի վիդեոներ պենը նայում են, ես էլ մեր բնության գրկում, ծաղիկները գրկած, հիանալի բնություն ունիք մզ, մեկա, մորանալ չինիլ։ Ինչպիսին մնաց Արցախը ձեր հուշերում։ Իմ քաղցր Արցախս, մեկա, ինչ կանել մնանք ստը, մերը ուրիշա։ Մերը ուրիշա իրոք են բուստանես թուզուկալած մոշինելում ես կարոտա մոշինելում կարոտա սատես հասիսի թոզուտ մոշը պուկտամ ես օտին Ուզում եմ նաև հիշենք Արցախյան ձեր երջանիկ օրերը, երբ որ հյուրախաղերով Արցախի տարբեր շրջաններում էիք կամ փոքրիկներին էիք հյուրընկալում թատրոնի շենքի ներսում։ Մի քիչ կպատմեք այդ երջանիկ օրերից։ Թատրոնում մին հումորային արևը գիտեք, չէ՞, մեր իսրայելյան արևը մի փոքրիկ խմբավ, յուր Աննան, յուր արևը, ես Քաջիկ Հարությունյանը հումորային բաներով գնում էինք շրջագայում էինք, համարյա ամեն գյուղում եղել ենք
ենք, հումորային նախշումբաճի էինք ասում, Մանասյանի ստեղծագործություններից էինք արտասանում, Քաջիկ Հարությունյանը Արապաստի Պենկինին, ես էլ դա շատ սիրում, Չեչեն էինք ասում, Արևն էլ իր հումորային, Արևի աղջիկը Աննան էլ հայրենասիրական երգերով, մի խոսքով շատ ենք մեր Արցախի շրջաներով շրջագայել։ Դեպին 22 թվականի ամռանն էլ մենք բան են գնացել, Եվրոպա են գնացել, էլի մի քանի մի շարք քաղաքներ, Ֆրանսիա, Գերմանիա, Ավստրիա, Ֆրանսիա, Բելգիա, այնտեղ են մեզ շատ լավ, էլի շնորհակալություն Տիկին Կարինե Քոչարյանից, հիմա էլ Սարից այն կողմ պիեսն ենք բեմադրում էլի մեր բարբարա, փորձեր ենք անում դիզակ արտում, որպեսզի մեր հանրությանը, մեր ժողովրդին, Հայաստանի այս մարզերում պենում գուցե ցույց տանք, հետո կորոշենք կարողա դուրս գանք։ Ինչ մնաց Սարից այն կողմ։ Մենք ենք մեզ թողել այնտեղ, մեր տները, մեր գերեզմանները, մեր եկեղեցիները, ուղղակի ափսոսել է մենք, չգիտեմ։ Որտեղ կուզենայիք հիմա լինել։ Կուզենայի մեր այգում լինեի։ Եկան սիրուն տեղ էինք սարքել, հարևաններով նստում էինք մինչև ուշ երեկո, ասմունքում էինք, որ արդեն իրիկնա մտնում էր, ասում էինք օրը մտնեց, ժամն է արդեն իրիկնա հացի, Համոսահյանից էինք արտասանում, հետո որ անձրև էր գալիս Վահանտերյանից էինք արտասանում, մի խոսքով էտա ինձ, իմ այգիս, շատ էի սիրում ես, մեր հողն ու ջուրը, չգիտեմ, Ինչով էր տարբերվում Արցախը օրինակ Հայաստանի Հանրապետությունից։ Գիտեք, Հայաստանն էլ մերն է, իմն է, բայց դու որտեղ երկար տարիներ ապրել ես, որտեղ ծնվել, մեծացել ես, այնտեղ այլի ձգում քեզ։ Ինչի համար եք ամենաշատը ափսոսում։ Ափսոսում եմ, մի հարուստ գրադարան ա եղել, ոչ մի բան չեմ բերել, մնացած է, բայց գրադարանս հարուստ գրադարան ա եղել, հիմա որ մի գիրք ա լինում պետքը, հիմա էջը ջնջվել ա, Վարդան Հակոբյանից այնքան բարբարային ստեղծագործությունները, մարդ ես էլ է լինում ա, որ մի տող սխալում ես, բան ուզում եմ բացեմ էջս նայել, չկա, չգիտեմ, ետ էլ ոնց ա ջնջվել։ Անընդհատ խոսում եք բարբարով, համացանցում ներկայացնում եք արցախյան բարբարը, հաճախ եք ասմունքում եւ տեղադրում ձեր տեսանյութերը, չեք վախենում թիրախավորվել։ Գուցե թիրախավորվել է, որ այնքան վիդեոներ, Մարիանա ջան, կհավատաս 100-ից շատ վիդեոներ ա եղել ինձ։ Ահա գինել բարբարայինը։ Կուզեք արտասանել բարբարային։ Մեծ սիրով։ Քանի որ ես տեղ սիրահարների այգի է, ինչու չարտասանել բարբարայից սիրո մասին բանաստեղծություն։ Դու ինձանա խրավս, ես քիզանա չէ, ախս քաշում ինձ էտե, ես քիզ էտե չէ, իտա հետե հիբկյաս բիդի ասիմ չէ, կոզին վեր դու մի օր կյաս, ես քեզ ասիմ չէ, կոզին վեր դու խոս կոզիս, ես քեզ ասիմ չէ, թերսունում անկյամ չս թա, մի հետ ասիմ չէ, չեն մնում ամտքումս, ես յուրասիմ չէ, գլխես ինչ խաղս խաղում, վեր քեզ չասիմ չէ, աշկավ օնքավս դաղում, վեր քեզ չասիմ չէ, մտքը մտս ինձ տանում գյուդում չում շտեղ, հանցուկարին վեչ ասիմ, կյամչում, չէ, տոշկեր ես կի եշիս, հիբը ասիմ չէ, աշկես ծիծաղին եշի, վեր քեզ ասիմ չէ, ակիղտար փռնող տղա, դու գյուդում չս, չէ, սիրո մաչին ամեն չէ չի, չէ։ Հիանալի է, ասում են արցախցու չեն, հստակ չէ է, նամանավանդ կանանց, բայց կանանց կարելի է էլի սիրաշահել և Արցախի Այան ինչ է խորհրդանշում, Արցախյան երկարակեցությունը, Արցախյան արժեքների պահպանումը։ Այան պարտավերա, յուրան տանը, յուրան թուրներ են հետ, միշտ խոսե բարբարավ,
ես ներելչում են տատիկ պապիկներին վեր գրական կխոսին գրական շտեղ պետքա թող խոսին խանութում քնում թող խոսին ու մի ուրիշտեղ բայց յուրաց տանը պիտի թորներին հետ մուկ պիտի մեր բարբարը մեր մշակույթը մեր Արցախի այդ ավանդույթներն մեր ժինգալավ հացը մեր կուրկուտը մեր խաշլամա մեր խաշ ամեն ինչը մուկ պիտի մեր ավանդական ձևով պահինք պահպանինք եւ հույսերնես գցինք վեր մի օր մուկ քինական գուցե մունք չելի ես քինանում մեր թորները վերած մուկ քինանենք Ինչպիսին է կյանքը Արցախից հեռու։ Դժվարությունն ամեն դժվարությունը հաղթահարելի է մուկ որպեսզի հետ տրնանք մուկ պիտի ստեղ մեզ ուժեղ պահենք ուրախ պահենք լավ պահենք դուզած այդ ցավը մերն է վեշ մինը գալու չի իմ ցավս ինքը տանը շատ դժվարությունների միջով անցալ շատ բայց ինձ մեջ ինքս իմ մեջ ես ուժում գտնում վեր հաղթահարիմ հանուն մեր Արցախ քինալի հետ է Փաստորեն վերադարձի տեսլական ունեք այո հա որ վերադառնակ ինչ եք ասելու Արցախին Vay, bunu demekliğim buna kayız. İmbostanız, ծառերս համբյուրին, վղաս համբյուրին, քինակ մեր գերեզմանն, մեր տատիկ պապիկների գերեզմանն։ Եվ որպես մեր զրույցի ամփոփում, ինչ կասի Արցախի այան մեր հեռուստադիտողին։ Այն վերասմա, աշխարհս թող խաղաղ ինի, մուքել մեր տները քինանք, սեղանեն միշտ առատինի, Վեր մի օր լոխ միասին մեր եկեղեցու բակում, մեր հրապարակում, շուրջ պարփռնինք, պարկյանք, այանել յուրան լավ խորհուրդներավը մեր բալիկներին ուրխցնե, ինչու չէ, պարկ կելական, մուքալակյալունք, սպուսեցիք։ Ահա, որոշեցինք Արցախում այան կպարի, մենք էլ կլուսաբանենք իհարկե, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ Մարիանա ջան։ Դե ինչ այսպիսին էր մեր այսօրվա պատմությունը, այսօրվա համար այսքանը կհանդիպենք։